Աստվածօգնական գերաշնոր սրբազան հայր, սիրելի հայրենակիցներ, իրականում ինձ համար անակնկալ էր, բայց ես կուզենայի այսօր առավոտվանից ինձ համակած ապրումներով ձեզ հետ կիսվել։ Չգիտեմ, քանի հոգի են տեսել, թե ինչ է կատարվում Քիրանցում։ Ինչպես պարոն Դանիելյանը պատմեց, սարսափելի է վիճակը, ես տեսա և ահավոր էր։ Մեր սիրելի մայրերը, քույրերը լացում էին, ուղիղ եթերով լացում էին։ Եվ Պաշտոնյաները գնացել են այնտեղ, արդյոք այսպես անենք, արդյոք այնպես անենք, այսինքն չգիտեն ինչ անեն, բայց պիտի անեն։ Ինչի եք անում, ինչի եք գիսում գյուղը, ինչի եք տառապանքներ պատճառում մեր հայրենակիցներին, մեզ բոլորիս։ Ժողովուրդ, բոլորս պարտավոր ենք այս ամեն ինչին տեր կանգնել, բոլորս ենք պարտավոր։ Տանը նստելով, ասելով, որ մենք Երևանում ենք ապրում, ստեղ մեզ համար ամեն ինչ լավ է, ինչ գործ ունենք, կամ ինչ գործ ունենք քաղաքականության մեջ մտնենք, արդյոք սա քաղաքականություն է։ Իհարկե ոչ, իհարկե։ Եվ շատ-շատ են ասում, ինձ են ասում, որ Արսեն ջան, ինչ գործ ունես քաղաքականության մեջ, երբեմն մարդիկ չեն ասում ջան, ասում են, ես ինչ գործ ունի քաղաքականության մեջ և այլն։ Հավատացեք, ես ոչ իմ խոսույթն է քաղաքական, ոչ իմ ապրածն է քաղաքական, այլ ես 88 թվականից սկսած, ես պայքարի մեջ եմ, 1988 թվականից սկսած, հանուն մեր ազգային իրավունքների և հանուն մեր պետական իրավունքների։ Եվ ուրիշ տարբերակ ես չեմ պատկերացնում, ես չեմ պատկերացնում, որ տանը նստած ես ինձ հանգիստ զգամ, երբ որ մեր ժողովուրդը տառապանքի մեջ է, երբ որ մեր հայրենիքը վսկտվում է։ Սա սովորական երևույթ է, սա սրա մեջ որևէ այդպես արտարոց բան չկա։ Իմ պատկերացմամբ հայրենասիրությունը դա շատ սովորական երևույթ է, այ հագարակն է արդարոց, երբ որ մարդ իր տեսակին տեր չի կանգնում և իր ազգային և պետական իրավունքներին տեր չի կանգնում, գերադասելով իր անձնական իրավունքները։ Ես ուզում եմ շատ-շատ բարձր ձապահարելով մեր զորակցությունը հայտնենք, մեր Քիրանցի և ընդհանրապես սահմանում ապրող մեր ժողովրդին։ Եվ ինչպես սրբազան հայրը ասաց, վաղ առավոտյան մենք մի քանի մշակութային գործիչներով պիտի մեկնենք, գնանք և հասնենք մեր հայրենակիցներին Քիրանցում և բոլորից զորակցությունը հասցնենք մեր հայրենակիցներին։ Նույն ժամանակ ես կուզենայի խոսել այսօր մեր մշակութային գործիչների հանդիպման մասին մեր սրբազան հոր հետ։ Պիտի ասեմ, որ շատ-շատ են խոսում, որ մշակույթի գործիչները անդարբեր են, այդպես չէ։ Դուք պիտի տեսնեիք որակյալ իսկական մշակույթի, ազգային մշակույթի գործիչները այսօր հավաքվել էին մեկտեղ։
Եվ բոլորը միասին, բոլորը միասին հաստատակամ հայտնեցին, որ իրենք այս շարժման ոչ թե մասնակից կդառնան կամ աջակից, այլ այս շարժումը իրենց շարժումն է, բոլորի շարժումն է։ Սեր, սեր և սեր, հիմա ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր որ օգտագործում են եթերները, հարթակները, սոցիալական համացանցը, որպեսզի ատելությունը ծերմացնեն և շատացնեն մեր հասարակության մեջ։ Մի արեք ժողովուրդ, հիշեք, որ դուք հայ եք, մի արեք, հայ հոյելով ոչ մի արդյունքի չենք հասնում, մենք ոչ մի սխալ բան չենք անում, որև է սխալ բան չենք անում, մի հայ հոյեք, մենք ուզում ենք դեր կանգնել, մեր ինքնությանը դեր կանգնել, որովհետև այս պատերազմը, որի մեջ ենք այսօր, սա մեր ինքնության դեմ պատերազմ է, սա միայն հողի պատերազմ չէ, սա տարածքի պատերազմ չէ միայն, այլ մեր ինքնության, մեզ ծնգի բերելու, բայց ինչպես մեր սասունցիներն են ասում, մեզ կարող եք սպանել, բայց չեն կարող հաղթել, չեն կարող ծնգի բերել։ Հիմի էլ լրենք եղբարք, հիմի էլ, երբ մեր տեշնամին հյուր սուրն է դրել, հյուր առասական սուրը մեր գրծքին, ագանչեր դնում մեր լացուգոցին, ասաց եք եղբարք հայեր, ինչ անենք, հիմի էլ լրենք, ասաց եք եղբարք հայեր, ինչ անենք, հիմի էլ լրենք, թող լրեմ ունջա անտամալուծը, կամ որոնց խաղցեք տշնամուլուծը, բայց մենք որ ունինք հոգի ու սիրտ կաչ, եկան բախ ելնենք տշնամու առաջ, կոն է մեր բարկը մահով, խլենք ու այսպես լրենք, կոն է մեր պարկը մահով, ետ խլենք ու այսպես լրենք, բայց չենք լրելու։ Կեցի այը սանը, կեցի այը ժողովուրդը, կեցի հայարը կիլական սուրբ եկեղեցի։